Մոսկվայում ձեռք բերված պայմանավորվածությունները Ադրբեջանը բացարձակապես չի կատարել եւ չի էլ պատրաստվել կատարելու։ Ադրբեջանի ղեկավարության կողմից հայտարարությունն այն մասին, որ նրանք պատրաստակամ են եղել կատարելու այդ պայմանավորվածությունները, լիովին կեղծիք են։ Ինչ-ինչ պատճառներով փորձում են մշտապես ապակայունացնել իրավիճակը եւ սանձարձել մարտական գործողություններ։ Վաղ առավոտյան նորից սկսվել են հարձակողական գործողությունները 3-4 ուղություններով։ Մասնավորապես Մարտակերտի ուղությամբ կիրառվել են նաև ծանր հրանետային միջոցներ։ Ամբողջ օրվա ընթացքում Ադրբեջանի զինված ուժերի ռազմաօդային ուժերը թուրքական օդուժի պատասպանման աջակցության, հետախուզական եւ կառավարման կետերի աջակցության տակ կիրառելով բազմատեսակի մարտական հարվածային ԱԹՍ-ներ, կատարել են նաև 36 մարտական թռիչք, որոնց ընթացքում հյուսային ուղությամբ մեր հակաօդային հաջողվել է խոցել 1.25 գրոհիչ։ Օրվա ընթացքում տարբեր ուրեմն ձևերով մարտական գործողություն շարունակվել են նաև հարավային ուղությամբ զրահտեխնիկայի հրետանու եւ այլ միջոցների կիրառությամբ։ Հադրութ քաղաքի ուղությամբ դիվերսիոն հուզական գործողությունները կասեցվել են, հետ է շպրտվել հակառակորդը։ Հադրութ քաղաքը գտնվում է մեր զինված ուժերի լիարժեք վերահսկողության տակ։ Ընդհանուր առմամբ իրավիճակը այսպիսին է, մինչև ուշ ժամ մարտական գործողությունները շարունակվում են, գիշերային ժամերին որոշակի թուլացումներ են տեղի ունենում մարտական գործողությունների, այդ ընթացքում հակառակորդը, փորձելով պատասխանել մեր ուրեմն զինված ուժերի հարվածներից, գիշերային ժամերին փորձում է զորքերի վերախմբավորումներ իրականացնել եւ համալրումներ, որպեսզի վաղ առավոտյան մեթոդական, այսպես ամենօր կրկնվող մեթոդով, նորից վերսկսել հարձակողական գործողությունները։